Բարև ձեզ, Արիոմեդիան Հայաստանի Պետական հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Գնահատեցին Սեփաս Յոսեփ Քևորքագյան եկեղեցի վերակառուցման աշխատանքները, հակակառավարական ցույցեր Վանի, Մարտինի և Դիքրանագերդի մեջ, Ջավախքի մեջ կավարտվի Խոդունցի եղանակը, ջուհադիստները ու Աբստան փամփավորումները կլքեն իբրև նահանգի հանշեյքում քաղաքը, Ռուսաստանի և Ֆրանսիայի նախագահները քննարկեն Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահը գոմ է Ռուսաստանի վերադարձին մեծ ութնյակ։ Կութան 2019-ը Գենևիեվի Կոմիտաս Սպարտաբելի ծննդյան 150-ամյակին։ Մեկնարկերեն Արևմտյան Հայաստանի Սեփասիո տարածքին գտնվող հայկական Սուրբ Քևորք եկեղեցին վերականգնելու ուղղությամբ աշխատանքները։ Այսօր մասին գաղորդ է թրքական Իհլաս լրատվական գործակալությունը։ Աղբյուրին համաձայն, ենթադրաբար 19-րդ հարուն կառուցված ցույն եկեղեցին ներկայիս կգտնվի 5-րդ ռազմական հետևակայանի բրիկադայի տարածքին։ Վերականգնման մասին որոշումը ընդունվել է 2016 թվականին։ Վանի Դիքրանագերդի և Մարտինի մեջ արդևնեի վեր հարյուրավոր մարդիկ փողոց ելած են Անկարայեն թելադրված որոշման թեմ, որով Էրդողանի կառավարությունը հարգատրափար աշխատանք են ազատել 5 ամիս առաջ ցայներ ու քերագշիր առավելությամբ ընդդրված քաղաքապետներն ու անոնց փոխարեն նշանագրել իր նախընտրած տեխնադուները։ Պաշտոնական եղած քաղաքապետարանը կներկայացնեն քրդամետ ժողովուրդներու դեմոկրատական գուսակցությունը, որ պատգամավորներու մեջ երկրորդ ընդդիմադիր ուժը կներկայացնեն Թուրքիո ազգային մեծ ժողովներս։ Պաշտոնական Անկարան գտնե որ վերջիններս անդամակցել են Քրդստանի աշխատավորական գուսակցության, որ Թուրքիո և Արևմուտքի մեջ ներառնված է ահապեկչական խմբավորումներու շարքին։ Քրդամետ գուսակցությունը կդրականապես կհերքի այս մեղադրանքները և կբնդե թե Էրդողանի վարչակազմը հակահապեկչական պայքարի քողինդակ ջնշում կգործադրի ընդդիմությունը լրացնելու համար։ Ախալքալակի շրջանին գավարտվի Խոդունցկի եղանակը և ընթացքի մեջ է հացահատկային մշակապույսերու փերկահավաքը։ Հողագործները կտշկոհին, որ եղանակային պատճառով այս տարի հացահատկային մշակապույսերու փերկը նախորդ տարվա համեմատ կրկնակի անգամ քիչ է։ Նախորդ տարիներուն համեմատ հացահատկայիններու փերկահատվությունը միջին ընցած է, անցյալ տարվա համեմատ ծորեն ու քարի ստացել են 2 անգամ քիչ։ Անցյալ տարի հացահատիկային փույսերու համար բարենպաստ եղանակ էր, իսկ այս տարի ընդհակառակը վատ եղանակի պատճառով վատ փերկը ստացել են կսե Վարաստադը, Ջամթուրա գյուղի բնակիչը։ Հողագործները գսեն, որ ցորենի ցած փերկատվության պատճառը հանդիսացել է քարնանային գարգուդը։ Սուրյական կառավարական բանակի հարցակում են հետո ջիհադիստներն ու Աբստամ խմբավորումները գլքեն Իդլիբ նահանգի խոշորակույն քաղաքներեն մեկը Խանշեյխունը։ Այսօր մասին Reuters լրատվական գործակալության փոխանցմամբ կհայտնի Լոնդոն դեղակայված սուրյական իրավապաշտպան Գետրոնը։ Վերջին 5 տարվա ընթացքին զինյալներով վերահսկողության տակ գտնվող Խանշեյխունի ազատագրումը Սուրիո նախագահ Բաշար Ասադի բանակին թույլ տվեց ամբողջովին վերահսկելի դարձնելու Դամասկոս Հալեբ մայրուղին։ Իդլիբը սուրյական ընդդիմության վերահսկողության տակ մնացած վերջին նահանգն է, ուր գտնագի մոտ 3 միլիոն մարդ, որոնց շարքին 100 հազարավոր փախստականներ երկրի այլ շրջաններ են։ Ֆրանսիայի և Ռուսաստանի նախագահներ Էմանուել Մակրոնն ու Վլադիմիր Պուտինը Պրեկանսոնի մեջ իրենց հանդիպման ընթացքին քննարկեն տարածաշրջանային հակամարտությունները, որոնց շարքին Ղարաբաղյան հակամարտությունը։ Ռուսաստանի Տաշնության նախագահի խոսնակ Դիմիտրի Բեսկովի խոսքով բանակցությունները եղել են հակեցած, կառուցողական և վստահելի։ Բեսկովը նշել է, որ անդրադարձ կատարվել է տարածաշրջանային հակամարտություններուն, Բալկաններուն, Ղարաբաղին, բավական լուրջ խոսերեն կլիմայի հարցի, արկտիկայի իրադրության շուրջ։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ գոմ է Ռուսաստանի վերադարձին մեծ ութնյակ հաջորդ տարի, երբ Ամերիկա Միացյալ Նահանգները պիտի հյուրընկալելի մեծ յոթնյակի գագաթնաժողովը։ Միացյալ Նահանգներու նախագահը այսօր մասին խոսել է երեկ Ոշինգտոնի մեջ Ռոմանիո նախագահ Գլաուս Յոհանիսին հետ հանդիպումեն առաջ։ Ես անշուշտ կաջակցեի Ռուսաստանի վերադարձին, շատ ավելի պատեհ է, որ Ռուսաստանը անոր մեջ ըլա, ան պետք է դառնա մեծ ութնյակ, քանի որ շատ բաներ, որոնց մասին մենք կխոսենք, կարընչվին Ռուսաստանին, ասել է Թրամփը, ավելցնելով, եթե որևէ մեկը այդ նախաձեռնությամբ հանդես գա, ես շատ հակված պիտի ըլամ մտածելու հոգուդատոր։ Ռուսաստանը դուրս մնաց աշխարի ամենազարգացած ու աստեցիկ երկիներու մեծ ութնյակի հին ցեվաչափեն 2014 թվականին ղրիմը բռնակցելի են ետ։ Մրո հայաստանի արվեստի գետրոնի նախաձեռնությամբ արդեն 6-րդ անգամ օգոստոսի 23-ին ժամը 19:00-ին Քաֆեսջան քանդակներու բարդեզի դարածքին գգայանա Քութան ավանդական երկի բարի պարադոնը։ Պարադոնին կմասնակցին ասկային երկու բար ներկայացնող լավակույն խումբերը՝ Ագունկ, Սասնաձերեր, Վանմասունկ, Դարոնցիներ, Մարաթուկ, Նուբար, Կորանի, Դնչրե, Վերաթարց,
Վարքայոց, Դավրոս, Զարթոնք, Արդվին, Ոստան, Արեք, Մարաթուկցիներ, Սեպասիացիներ, Բազմափերթի Քորանի, Փարադոնին հնարավոր է տեսնել ամբողջ Հայաստանի տարբեր շրջանները ու քավարները, ներկայացնող ավանդական երգերն ու բարերը իրենց բոլոր ճյուղերով։ Փարադոնի հիմնադիր Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Արսեն Գրիգորյանը փարադոնը իրականացնել 2014 թվականին ի վեր, ու այս կարճ ժամանակաշրջանին հաջողել է փարադոնը դարձնելու սիրելի ու սպասելի։ Կուտանի նպատակն է բաբանել և դարածել հայկական ավանդական երգերն ու բարերը, անոնք ավելի ճանաչելի դարձնելու երիտասարդ ծերունդին, գսե Արսեն Գրիգորյանը։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Գոմիդաս Քարյակ Շողերջան։ Ես Ալովագյան ողջական դարբերակը ներկայացված է Արիոմեդիան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղությամբ։